Խնդրում եմ հաշվի առնելով նաև, որ ձեր պաշտոնը քաղաքական է, կասեք, մենք զանազան նախագծերի ենք փաստորեն հետևում, որ կառավարությունը օրինագծեր է ստեղծում, բայց չգիտես ինչու շարունակում է թշնամի երկրին ներսում մնալու, ինչ-որ լուծումներ չեն փնտրվում այս ընթացքում թշնամուն երկրից դուրս հանելու և հետագայում նոր, ասենք, ինչ-որ աշխատանքներ տանելու համար։ Առավել եւս մենք Թուրքիի հետ արդեն բանակցային գործընթաց ենք սկսել։ Այս ընթացքում արդյոք չէր կարելի նախապայմանների լեզվով խոսել հենց այդ շահը հաշվի առնելով, որ սուվերեն տարածքից Հայաստանի պետք է դուրս մղվեր թշնամին, հա՞։ Ինչու այդպիսի օրինագիծ չի բերվում կառավարություն իշխող ուժի կողմից։ Եթե ինքը հարցը շատ հետաքրքիր, շատ բազմաբովանդակ, ես քանի որ բանակցային կամ դեր խոսության այդ խոսակցությունների մեջ մանրամասները տեղակ չեմ, բայց հավատացեք ձեր դրված հարցադրումը օրակարգում կա, այսինքն մեր սահմանների անձեռն մխելություն և սահմանների վերականգնում Հայաստանի Հանրապետության դա օրակարգում կա և համոզված եմ, որ այդ պաշտոնական հանդիպումների ժամանակ, անբանակցային գործընթացների ժամանակ այդ հարցը բարձրացվում է, ուղղակի ինքս ներկա չեմ, ինքս դա որպես նախապայմանի դրվում ինչ-որ բան սկսելու համար, թե Ալիևի հետ հանդիպումների ես չգիտեմ, եւ թե Էրդողանի, ես չգիտեմ ինչ նախապայմաններ դրվում, ես տեղակ չեմ դրա մասին, բայց գոնե մինչեւ հիմա կոչեր են հնչել հայելային տարբերակով ետ քաշվելու, այսինքն նրանք մտել են մեր տարածքերի դեպքում, դա հայելայինի առաջարկյալ, չէ, ես դրա համար ես առաջ ասում եմ, որ ինքս տեղակ չեմ, բայց համոզված եմ, որ ձեր այդ մտահոգությունները հաստատ բարձրացում են, որ նույն մտահոգության մեջ ենք, չեմ կարծում, որ մենք ինչ-որ երկար։ Այսինքն մենք չենք համակերպվել նրանց ներկայությանը մեր կյանքում։ Չէ, չենք էլ կարող։ Դուք համակերպվել եք։ Չէ, ոչ մեկս էլ չենք համակերպվել։ Դուք այդ պահանջները դնում եք Նիկոլ Փաշինյանի առաջ։ Զուտ մարդկայինորեն ուզում ենք ձեզ նաև հասկանալ։ Պահանջները մեր առաջ։ Ձեր հարաբերությունները ձեր ղեկավարի հետ, ձեր առաջնորդի հետ։ Այդ պահանջները մեր գործ։ Արդյոք չեն սկսում հենց այդ զրույցների։ Հիմա թույլ կտաք, ես պատասխանեմ ու գնամ։ Ես կարծում եմ, որ այդ պահանջ, ոչ թե կարծում եմ, համոզված եմ այդ պահանջները մեր մեջ դրված են։ Մեր ամենօրյա գործով այդ դրված են։ Եվ դուք կարծում եք, օրինակ Անդրանիկ Քոչյանը այդպիսի պահանջներ կայացնում է Նիկոլ Փաշինյանին։ Օրինակ։ Լսեք, պաշտպանության անվտանգության հանձնաժողովի նախագահը, ձեր կարծիքով նրա օրակարգում կա թշնամուն երկրում Անդրանիկ իրան հարցեք, ես գնամ։ Ինքը վախենում է մեզնից, չի պատասխանում։ Չէ, լավ, ինձ է վախենում, մի բան։ Էնել բան։